Եթերում երկաթե ապրելակ, բարև ձեզ եթերում երկաթե ապրելակերպն է և մենք այսօր մեր հոբելյանական 7-րդ թողարկումն ենք անում, մեզ հետ են Սաթենիկը, Մերուժանը և մի հիասքանչ աթոռ, այն Սամվելը միացավ մեզ, ողջունում եմ բոլորիդ, սիրելի եռամարտիկներ, այսօր ունենք հոյակապ թեմա, վերականգնում 2.0 խելացի և արագ, ինչպես դրան հասնել, վերականգնումը մեր սպորտում ամենակարևոր մասերից, բաղադրիչներից մեկն է, որովհետև ցանկությունը մեծ է անընդհատ պարապել, ցանկությունը մեծ է ամեն շաբաթ նախորդ շաբաթվա ռեկորդը խփել անցնել, բայց գալիս է մի հատ պահ, որ զգում ես, որ մարմինդ արդեն հոգնել է ու այդ արդեն առաջ գնալը, այն որ էլ ավելի երկար քշեմ, էլ ավելի արագ վազեմ, իրականում մեզ հետ է գցում։ Մեզ այդ արագանալու և լավ տրիաթլետ լինելու երազանքից ավելի հետաքրքրում, դրա համար այսօր մենք խոսելու ենք վերականգնվելու մասին, ոնց հանգստանալը օգտագործենք որպես գործիք մեզ համար, ասենց այկիդո անենք չպարապելը և պարապելը։ Ու այս ամեն ինչի մեջ ես կուզենամ սկսենք ոնց որ ամենահիմնասյուներից մեկից, էլի, խոսքը գնում է քնելու մասին։ Արդյոք դուք քնում եք, հարգելի եռամարտիկներ, պատմեք ձեր հարաբերությունները քնելու մասին, ինչպիսին էր ձեր քունը նախքան տրիաթլոնը և տրիաթլոնի ընթացքում, մի խոսքով կիսվեք, պատմեք, ինչ է ստեղ կարևոր իմանալ։ Սաթենիկ, գիտեմ, որ դու մեծն մասնագետ ես, արագ քնելու։ Ճիշտն ասած, հենց նոր եմ արթնացել։ Երևի 5 րոպե առաջ, եթեր մտնելուց առաջ, որպեսզի սենց կարողանամ էֆեկտիվ և պրոդուկտիվ խոսել։ Հա, հետո մի 2 ժամից էլի կքնեմ, որ կարողանամ առավոտյան 5:30 արթնանամ, որովհետև առավոտյան 6:30 ունենք մարզում, փորձում եմ մարզումից 1 ժամ առաջ արդեն արթուն լինել։ Չնայած օրգանիզմս առավոտյան շուտ արթնանում է, քանի որ հենց որ արևի առաջին ճառագայթները լույսը հենց բացվում են, օրգանիզմս արթնանում է։ Բայց հա, հենց նոր արթնացա։ Դե պատմի, ոնց սկսեցիր արագ քնել, ինչ է այդ քնելը քեզ տալիս։ Քնելը, նախ առանց քնելու չեմ կարողանում պարզապես մարզվել, որովհետև էներգիա չեմ ունենում, չեմ կարողանում հեծանիվի այդ անիվները պտտել, վազքի ժամանակ շատ ավելի դժվար են ամեն մի քայլ կտրվում, մինչև եռամարտով զբաղվելը, մինչև ֆիզիկական աշխատանք անելը, մեր զրույցներից առաջինի ժամանակ արդեն նշել եմ, որ անվերջ կարող էի համակարգչի էկրանի առաջ նստել և քնում էի ուղղակի 4 ժամ, ուղիղ 4 ժամ, օրվա ընթացքում խայտառակ մեծ քանակությամբ շոկոլադ և սուրճ էի օգտագործում։ Հա, հետո պարզվեց, որ համակարգչի առաջ նստելու համար այդ 4 ժամը լրիվ հերիք էր, բայց հենց որ սկսում ես ֆիզիկական աշխատանք անել, երբ որ պիտի մարզվես, երբ որ պիտի երկար տարածություններ հաղթահարես, ոչ մի կերպ առանց երկար քնի չես կարողանում, մարմինդ չի կարողանում գործել առանց քնի, առանց վերականգնվելու։ Հիմա ինձ համար օրվա մեջ ցանկալի է անընդմեջ 8 ժամ քնել, եթե նույնիսկ չեմ կարողանում անընդմեջ 8 ժամ գիշերը լրացնել, ցերեկվա ընթացքում պարտադիր 45 րոպե կամ 1 ժամանոց, այսպես կոչված նեփ, մի հատ ցերեկային քուն։ Մի բան հարցնեմ, այդ դժվարությամբ եկավ, որ պետքա 4 ժամից անցնեիր 8 ժամ քնելու, թե երբ որ սկսեցիր այդ մեծ ծանրաբեռնված պարապմունքները ինքնըստինքյան եկավ։ Ինքնըստինքյան օրգանիզմդ պահանջում է, չես կարողանում։ Գնում ես վազելու առավոտյան, քնաթաթախ, ու չես կարողանում քայլի հետևից անել, հասկանում ես, որ ինչ որ մի բան պակասում է, հետո Նույնը ժամը 1-ին։ Նույնը ես էլ իմ վրա նկատեցի, որ ես շատ դժվար քնող չէի, բայց այն որ հիմա պարկում եմ եւ սովորականում տենց կարող եմ 3 հատ սերիա նայի ինչ որ սերիալի, հիմա մի սերիան կարող է 3 շաբաթ նայեմ, որտեվ 2-3 րոպեից տենց անջատվում եմ
ու այն որ ես կյանքում ցերեկը չեմ քնել երբեք իմ կյանքում, հիմա sense լինում են օրեր, որ ես կարամ ցերեկը քնեմ, դա sense աննախադեպ է, մեր ուժ կոմոդ sense լինում է եւ արդյոք այդ շատ քնելը շատ պարապելու հետ կարողանում ես հասցնել։ Ես ճիշտ ասած մի քիչ ուրիշ տեղից եմ ուզում սկսեմ, որտեվ ես մինչև եմ որ գայիմ endurance sport շատ խնդիր ունեի քնելու հետ, այսինքն ես մտազբաղ էի, երբ որ քնում էի գիշերվա կեսին, ասենք ժամի 3-ին ելնում էի, այդտեղ զգում էի ուղեղս հոգնած է, առավոտը շուտ դեռ լույսը չբացված արթնանում էի եւ թեկուզ միգուցե ասենք 6-7 ժամ ես կարողացում էի անցկացնում, բայց չէի հանգստանում, որտեղ ինչ-որ մի մանի մասին միշտ ուղեղս մտածում էր եւ շատ մեջ չէի անցնում, էլի պաստորեն։ Հա Մակերեսային։ Եվ անկեղծ ասած մինչև այս տոկունության սպորտաձևով զբաղվելը գնում էի յոգայի եւ այն ժամանակ որ ասում եմ հիմա հանգիստ պարկում ենք այդ շավասանա դիրքի ժամանակ եւ ոչ իջի մասին չենք մտածում ես մի 160 բանի մասին մտածում էի մի հատ բանն էլ է որ պիտի ոչի մասին չմտածեմ եւ իհարկե բավականին օգնում էր բայց էլի տենց չէր բայց անկեղծ ասած, երբ որ սկսեցի ես endurance սպորտներով զբաղվել, ես արդեն 11-ին հանգած էի եւ քնում էի շատ լավ, ասենք քնում եմ շատ լավ, այդ օրերը որ լավ պարապում եմ եւ առավոտյան արթնանում եմ շատ բավականի թարմ։ Իհարկե, անկեղծ ասած, եթե ես սատիկի նման պարապեմ, օրինակի համար կարող մի շաբաթ չկարողանամ բան անեմ, իմ մարմինս այտենց չի արագ վերականգնում կամ Սամվելի նման, բայց ուրեմն ասեմ ուրիշ խնդիր սկսավ մեր մոտ առաջանալ, որտեղ կինս բնույթով գիշեր արթուն մնացող եւ շփվող է, ես սկսում էի 10:30-ին քնում էի, մենք չէինք շփվում, առավոտը շուտ արթնանում էի ինքն էր քնած եւ այդպես մեր ընտանեկան կյանքը մի քիչ սկսեց աղաղվել։ Հիմա ինչ արեցիր, իրանց համոզեցիր, որ իրանք սկսեն քո ռիթմին համապատասխանել, թե հիմա տենց օրեր ունենք, որ բան ենք անում, ասենք rest week-ի, կիրակի գիշեր, որ երկու օրերն է պարապմունք չկա, այդ rest day-ի, էդի գիշերը շփման երեկոյա բան, եւ տենց բայց ընդհանուր առմամբ ինքը շատ լավ ազդում ուղեղը հանգստացնելու այդ physical հոգնածությունը ամեն ինչը shutdown անում, այսինքն սիստեմը hibernate չի ելնում, սիստեմը shutdown ելնում էլի։ Հա, դեռ shutdown էլի։ Շնորհակալություն, Սամվել, դու այն առավոտը շուտ արթնացողներից ես կարծեմ եւ նաեւ շատ զբաղված մարդ ես, հասցնում ես արդյոք այդ 8 ժամը պահել, թե ուղղակի տես չքնած ես գալիս առավոտը 6-ին էջմիածին քշելու։ Չէ, իրականում իմը 8 չի, իմ միջին եւ նույնիսկ հիմա նայեցի մի ամսվա կտրվածքով, հետո ես ժամը չեմ հանում, չգիտեմ մնացածը ոնց են, ու իմ մոտ ես չիպավորված եմ այդ իմաստով, ամեն վարքյանս հաշվառած է քնելուս, ես միջինը քնում եմ օրական 5.5-6 ժամ, բայց այդ 5.5-6 ժամը չի վերաբերվում բոլոր օրերին, դա մոտավորապես 4-4.5 ժամ 6 օր ու մի օր կոմպենսացնում եմ մնացածը։ Օրինակ, այսօր երևի 2.5-3 ժամ եմ արթուն եղել, այսօր այդ օրն էր։ Ես կարամ շատ քնել ես, բայց այսօր քնել ես։ Չէ, ոչ մի բան չեմ արել, քնել եմ մենակ։ Այսօր իմ գործը քնելն է եղել։ Ես քնելուց ավելի շատ եմ հոգնում, քան սպորտից։ Բայց դրա մասին կներես research-ներ կան, որ ասում են իրականում, եթե 7-8 ժամն է, կարելի է այո իրան բաշխել, օրինակ մի օր 12 ժամ քնել եւ մնացած։ Դե մոտավորապես ես տենց եմ անում, իմ ցիկլը մի շաբաթ կամ 10 օր է, ես կարամ 10 օր կուտակեմ ու մի օր քնեմ, դա կապած, եթե մի շաբաթ է, մոտավորապես քնում եմ 18 ժամ, եթե 10 օր է, 15 օր է ու շատ ծանր պարապմունքներ է, դեպք եմ ունեցել, որ մինչև 27-28 ժամ քնել եմ։ Ես քնելու հետ խնդիր չունեմ։ Ես որ չարթնանամ կքնեմ անընդհատ ու կապ չունի, պրիտոմ դա պարապմունքի պարապում եմ, չեմ պարապում, ես չեմ արթնանում ուղղակի։ Ու պրիտոմ այդ դաժե կապ չունի կողքս աղմուկ է թե չէ, ինձ քնելու համար որևէ բան պետք չի նախապայման։ Աղմուկ, լույս, հեռուստացույց կարա սաղ իրար տրնի, ես քնում եմ, էլի այն կարգին հաղորդման մեջ եմ ասում, ես որ ուտում եմ, սաղ մեռած են կողքս էտա։
Okay, mյուս բանը որ կուզենայի խոսել, այսպեսի երևույթն է ինչպես training recovery week-երը եւ recovery training-ները, օրինակ մեզ մոտ պարապմունքները այնպես ավագ կառուցել, որ մենք այսպես 3 շաբաթ high intensity բավականին հաճախ ժողովրդի լեզվով ասած պախատ ենք անում եւ ունենում ենք մի recovery week մի շաբաթ, ամեն 4 շաբաթը նենց թեթևի մեջ էլի են, որ տենց չեն գնում սևան գալիս, բայց թեթևի մեջ, որն է ոնց որ դրա հետևում կանգնած գիտությունը, ինչա դա տալիս եւ արդյոք դա էֆեկտիվ մոդել է եւ կարելի է արդյոք դա տեղափոխել ուրիշ սպորտաձևերի վրա, որ 3 շաբաթ են, որ լավ պարապում ենք, աճացնում, մի հատ թողում ենք։ Սաթենիկ Փորձեմ հիմնավորել, չգիտեմ ինչքանով կկարողանամ գիտական ինչ-որ մեկնաբանություն տալ, բայց մեր մարզումները, այ ոնց որ դու նշեցիր, մենք 3 շաբաթ շատ ծանր մարզումների ցիկլով ենք, չէ, անցնում։ Իհարկե, այդ մարզումների ծավալը եւ մարզումների բարդությունը կախված է նրանից, թե ինչքանով ենք մոտ մեր գլխավոր մրցումին, որովհետև քանի դեռ հեռու ենք գլխավոր մրցման օրվանից, մեր մարզումների ծավալը կարող է շատ լինել, բայց դրանց բարդությունը եւ intensity կոչվածը, հա, այդ ծանրությունը շատ մեծ կարող է չլինել։ Բնականաբար այդ երկար մարզումներն էլ մկանային խմբերի մաշվածություն են առաջացնում, հոգնածություն են, չէ, առաջացնում մարմնում եւ ցանկացած օրգանիզմ ունի լիմիտ։ Դու չես կարող անverջ մարզվել։ Որը ես մի շաբաթ այնքան հստակ զգացի, այնքան sense իմ մարմինը ինձ ասեց, ոչ իմ էլ չես գնում տենց հերո բաների, տենց թեթև վազի ու մի շաբաթ ես իրան լսեցի ու ինքս վերականգնվեցի։ Այո, and որում հիշում ենք, որ մեր սպորտաձևը, այս եռամարտը հասարակ մահկանացուներին տրվող, չէ, սպորտաձև է։ Դրա համար մենք մեկ-մեկ նաև փորձում ենք հիշել, որ մենք պիտի ապրենք հասարակ մահկանացուի նման, ու այդ մի շաբաթը նվերն է մեր։ Մի շաբաթ փորձում ենք հանգստացնել մեր մկանային համակարգը, մեր օրգանիզմը, երկար քնենք։ Այդ շաբաթվա ընթացքում, եթե օրգանիզմը պարտադրում է քնել, այլ ոչ թե արթնանալ եւ գնալ մարզման, առավոտ շուտ դու ներված ես, դրանք ներված մեղքեր են, իսկ այն մյուս 3 կարևոր շաբաթների ընթացքում ոչ մի եռամարտիկի առավոտյան քնած մնալը չի ներվում, դա հստակ Սամվել օրինակն է, իմացած բանկա, որ այդ recovery week-ին sense մեջիցս ինձ ուտում է, որ մի քիչ դանդաղել եմ, մի քիչ եմ վազել, sense մեջիցս ուտում է, դու այդ ոնց ես հաղթահարում, դու ես օրինակ դրա մասին մտածում, թե գիտես, որ այդ մի շաբաթը անցնելու է, մեկը ավելի ուժեղ ես մտնելու այն մյուս ցիկլը։ Իրականում իմ կարծիքով ես այդ դասական recovery week-ը չեմ անում, ես ուղղակի նույն տեմպով քչացնում եմ։ Ասենք օրինակ բերեմ, չգիտեմ, սա էլ գիտեմ, 2 անգամ ծանր պարապմունք ենք անում, մի հատ գառնի ենք գնում, մի հատ չայնի։ Ես պրոստը որ post-scriptum նայում եմ վիճակագրությունը, հա, 3 շաբաթը մեկ կամ չայնին կամ գառնին բաց եմ թողում։ Այդ ոնց որ օրգանիզմս ինքն իրան է ասում։ Ես նենց ինադու չեմ դնում, որ այս recovery week-ը անուն, էլի։ Ու տենց ստացվում է, որ մի բան բաց թողելով, մի կես բան բաց թողելով, ենթադրենք միջինում 14, 15-16 ժամվա տեղը 13-14 կամ 12 ժամ ալնում ու մեջն էլ են լավ արդյունավետ պարապմունքները մի քիչ քչանում են ու այդ training stress core կոչվածը կամ այդ նագրուսկի աստիճանը ընկնում է, դե մի քիչ էլ դեռի հետ օգտվում ես շատ ես քնում էլի ու տենց ըլնում է լրիվ վերականգնվեցիր, արդեն հաջորդը ավելի ուժեղ ես ըլնում երևի Եթե տրավմա չես ստանում Ներուժ ջան, դու պատմի քո պերիոդիզացիայից, ոնց էր դա քեզ օգնում Ironman-ից առաջ եւ հիմա ոնց ես պատրաստվում։ Ինչ որ երկար recovery-ի մեջ ես դու ոնց որ համել քիչ ես երևում։ Ես իմ կարծիքով ես ամենա միգուցե վատ պարապողներից եմ եւ մի քիչ sense ոնց շատ այսպես ասած արվեստագետային եմ պարապում, երբ որ մուսաս գալիս է սկսում եմ պարապել, երբ որ մուսաս գնում է չեմ պարապում, բայց գիտեք շատ, նայեք, այստեղ մի հատ խնդիր կա, օրինակի համար ես մոտ 100 կիլո եմ եւ ասենք սաթիկը մոտավորապես 50 կիլո է եւ
օրինակի համար օրգանիզմեր տարբեր տեսակի են լինում։ Իրանք այդտեղ կա muscle memory ասածը, օրինակի համար պարզ ասեմ, դա դեպի ժամանակ ես ինտենսիվ պարապում էի, strength, երբ որ ուժային ես անում, ես ուժայինից հետո զգում էի, որ ես չկամ, էլի, այդ ուժային օրերից հետո թեկուզ բանը դու չեր լինում գնալ, բայց օրինակի ես զգում եմ, որ մեր հարգարժան մասնակիցներից մարդիկ կային գալիս էին շատ թեթև, ուժայինը անում էին նույն քոչապ, իրանք նորից հաջորդ օրն գալիս էին ու իրանք շատ recover-ելած, շատ թարմացած մասնակցում էին։ Դրա համար ինձ թվում է մի քիչ պիտի այդ օրգանիզմին լսել էլի, որովհետև թեկուզ այդ muscle memory ասածն էլ, որ երբ որ հաշվի ես անում, երբ որ մեկաներից սկսում են սովորել, օրգանիզմը սկսում է սովորել, բայց մի հատ կետ կա, որ Սամվելը շատ լավ ասեց, ասենք պիտի քո օրգանիզմի դու ինքդ գտնես, էդի ոչ տրեյները կարող ասի, ոչ բան այդ քո ներքին ձայնն է, որ ասում է ես this is the limit, արի մատ մի քանի ժամանակ բան է, ուղղակի իմ օրգանիզմը ինձ մի քիչ երկար է ասել this is the limit, ու մի հատ էլ արագ ուզում եմ մի բան ասեմ, ուղղակի մի քիչ այդտեղ հոգեբանական բան, այսինքն այդտեղ դու պիտի Երբ որ կենտրոնացած ես, դու երբ որ դրել ես որպես schedule, կողը ասում ես it's a part of your daily routine, you should do that. Դու դեռ արդեն էթում ա քո բան, բայց երբ որ սկսում ա գործեր տնես խառնվել, որ կոպիտ ասած քո daily routine-ը դել ա սկսում խառնվել, իրան անկախ it's a recovery week, it's not a recovery week, դու սկսում ես տենց խառնել իրար ամեն ինչը եւ օրինակի համար իմ մոտ դժբախտաբար մեկ-մեկ տենց լինում է պերիոդներ, որ տենց առնվում է իրար եւ ուղիղ ասում է մեր ուժ դեռ մեկ չհանգստացրի երկու։ Դա կյանքը երբեմն ռեալիզմի մեջ խառնվում է, չես թոչին կարոտ, սաթենիկ մի բան է ավելացնելու։ Հա, Նարեկ ջան, իրականում դու հուշեցիր, թե ինչ էի ուզում recovery week-ի մասին ասել, դու հարց տվեցիր, թե արդյոք չեք նեղվում, որ մի քիչ դանդաղում եք։ Հա, իրականում recovery week-ը, եթե հիշում եք, ըստ մեր ուսուցչի պատմածների եւ ցուցումների, մենք recovery week-ը օգտագործում ենք իրականում չափումներ անելու համար, չէ՞։ Մենք մի քանի օր հանգստանում ենք, հետո հեծանիվի FTP տեստ ենք անում, վազքի heart rate threshold տեստ ենք անում եւ այլն, հա։ Այսինքն մենք թողնում ենք, որ մարմինը հանգստանա, հետո փորձում ենք հասկանալ այդ պահի մեր արագությունը վազքի մեջ, power-ը, ուժը հեծանիվի մեջ եւ նաեւ լողի մեջ։ Այսինքն մենք recovery week-ը օգտագործում ենք նաեւ մեր մարզման արդյունավետության չափման համար, որովհետեւ հոգնած մարմնով չես կարող այդ չափումներն անել։ Okay, ուզում եմ նաև խոսենք տենց յուրահատուկ որոշակի միջոցառումների սովորությունների մասին, որոնց դուք դիմում եք recovery week-ում, խնդրում եմ հիմա սնունդի մասին չխոսակ, որովհետև դա առանձին հարց է, օրինակ գնալ մերսումները կարող են օգտակար լինել, ինչ որ մեկը յոգայով է զբաղվում, stretching-ով, տենց ձգումներով է զբաղվում, որոնք եք դուք օգտագործում եւ ինչ էֆեկտիվություն է, օրինակ մասաժը, չգիտեմ, որի մասին ուզում եք խոսացեք։ Ավելի համարձակ։ Մերսումը, սպորտային մերսումը ամենալավ recovery միջոցներից մեկն է, որը մենք ինձ թվում է մեր ակումբում շատերս ենք օգտագործում։ Կա սպորտային մերսում, որովհետև բոլոր մերսումների friend request-ները, որին գալիս են, ինձ թվում է ինչ-որ ուրիշ նպատակով են գալիս։ Հա, չէ, մենք ակումբում ունենք շատ սիրված սպորտային մերսող Սիրան անունով մի աղջիկ, ով լրիվ հստակ ոնց որ թե հասկանում է թե ինչ է եռամարտը եւ ինչ է պետք եռամարտիկին, հատկապես մեր ամենակարևոր մրցումից առաջ, պարտաճանաչ, շաբաթը մեկ, նույնիսկ իրար հետ խորհրդակցում ենք, որ հանկարծ նույն ժամին այդ ամրագրում չանենք, որ հասցնենք ճիշտ մերսումը շատ կարևոր է եւ մեկ էլի զրույցներից մեկի ժամանակ նշել ենք, որ եթե դուք մերսման գնալու ժամանակ չունեք կամ նաև դա ֆինանսապես շատ հաճախ հասանելի չի, այդ foam roller-ների մասին խոսել ենք, դա կոչվում է մերսում սեփական։ Հա, Երևանում էլ տեսել եմ, որ վաճառում են, հիմա գովազդ մենք կարծես թե չենք անում, բայց այն խանութներից մեկում, որտեղ շատ տարբեր բաներ են վաճառում, դա կա։
Մերուշ, դու ինչ տենց հետո։ Ես ճիշտ ասած Նայք ջան, տենց այդ ռեկլամներով մինչև հիմա այդ մերսումների տարբեր տեղերն եմ գնում, մինչև գտնեմ այդ սպորտային մերսումի Որոշել ես փորձելով հասնել նպատակին։ Հա, տենց փորձել եմ։ Ինչը բացատրում է ինչի պարապմունքներին ուշուշ է սերվում։ Այո, շատ ծանր տենց, բայց անկեղծ եթե լինեմ, ես մի քանի անգամ փորձել եմ յոգայի գնալ եւ յոգայի դաս իրոք շատ է օգնում եւ լրիվ ուրիշ այդ մկաններ որ տենց ձգվում են եւ մկանային եւ հոգեբանական ինքը մեծ մի քիչ ավելի հանգստացնում որտեղ վերջի սպորտը it's about the competing մրցակցություն ավելին այդ մի քիչ տենց հետ նստի եւ մի քիչ քեզի կներես չլսեցի ագրեսիա էլի ինչ որ մի քիչ այդ ժամանակը որ մի քիչ հետ ես նստում քեզ կողքից նայում ես բավականի շատ բան է տալիս որ ուր ուր հասար ուր ես գնում դա շատ բավականին օգտակար է բայց մինչև հիմա ես չգտամ այդ սպորտային մերսողին այնպես որ հույսով այս տարի Դատենից հետո համարը եւ իդեպ բոլոր մնացած դիտողները որ կարող եք հետո try club-ում հարցնել կասեն Samvel դու ինչ հետաքրքիր տենց know-how-ներ ունես Ես էլ եմ մերսում սիրում համ մերուժի ասած համ սաթիկի ասած ամեն ես ու պրիտո մերսում իմ Ես խաբար չէ որ լայվակնում ուղղակի մի ճշտում բոլոր տեղյակ եք Okay ես ամատ ինչ Ես կարամ դաժե լայվ մերսեմ Նարեկ ջան Ես ասեմ ու պրիտո ես մերսում տենց recovery week-ին չեմ գնում ես ինձ մտքի վրա բռնեցի առնվազն շաբաթը 2 անգամ գնում եմ ուղղակի բանա հետա բերում նաև որ այն նախա այդ կովիդյան կյանքում գնում էինք սաունա էդ էլ է շատ լավ ռելաքսանում մկանները թուլացնում է եւ այլ այդ զուտ սաունան ես նպատակային չեմ գնացել ուղղակի գոլդ ջիմում նաև կա սաունա գիտեք պրոստը լողից հետո Լողն էլ եթե լարված պարապմունքային լող չի, լողն էլ է խորհուրդ տրվում որպես recovery վարժություն, որովհետև այնուամենայնիվ ինքը փոխում է, ինչ որ վիճակի փոփոխություն է, հետո տես թուլանում է մկանները եւ այլն, էլի։ Մեկ էլ քնել է մեկ էլ։ Հա, մեկ էլ դե գիտեք, այդ ակտիվ ինչ որ հագուստներ կա որ recovery, այդ զուտ որ կարճ ժամանակ կա, օրինակ Tour of Armenia որ անում էինք 2 օրվա արանքում, հենց բրծնում էինք այդ օրվա քշելի այդ կալգոտկիները էլի տենց տղամարդու կանանց կոմպրեսիայով հա կոմպրեսիայով հա շատ ուժեղ այդ անում ես ոտերդ վերև է սպահում այդ զուտ արյան շրջանառություն մեկ էլ խորհրդատրվում ինքնաթիռ նստելուց եթե գնում ես ինչ որ մրցման որ ոտերդ տենց մի 2-3 օրով շարքից դուրս չգան էլի այդ պետք է հագնես ես օգտագործում եմ հատկապես ինքնաթիռում շատ օգտակար է ավելացնեմ ես հիշում եմ երբ որ Սամվելը Զվարթնոցում փորձում էր դրանք հագներ մինչև ինքնաթիռ նստել դա բավականի տեսարժան Իսկ մեկ էլ դիտովից вообще տաքսնելու բան չունենք դա էլ պատմեք հետո թողեցին նորմալ նստեց ինքնաթիռ հա մի քիչ հայացքներն էր տարօրինակ բայց թողեցին Բայց եվրոպական ռեյսեր տենց ըմբռնումով մոտեցան։ Մոսկվայի գնում, տենց այդքան եվրոպական։ Ասեմ, այդ սառը, ոչ դեպքում կոնտրաստային դուշը պարապմունքներից հետո, հա, երբ որ գալիս ես, օրինակ մենք այն օրը, երբ որ վերադառնում էինք Արմաշ գյուղից, այդտեղ ճանապարհին կանգնեցինք մի հատ շատ գողտրիկ սիրուն վայրում, այդտեղ սենց աղբյուրի ջուր էր գալիս, որը սենց սառներ, էլի։ Ոտներս դրեցինք մեջը ու լրիվ սենց մի րոպեից հետո լրիվ sense անցավ։ Օրինակ դա որպես sense active recovery տարբերակ օգտագործում եք։ Չեմ օգտագործում, բայց էֆեկտիվ է դա։ Ես դա շատ շուտ օգտագործել եմ բանում, հրազդանի կիրճում այդպես դասական մի հատ տեղ կա չռիկ կոչվածը, որտեղ էլի 5 աստիճան, եթե չեմ սխալվում, ջուր է հոսում ու մաքուր է, որտեղ խմելու է ու ընդեղ էլ է այդ կոնտրաստը միշտ ընդեղ էլ կարաս վայելես, ճիշտ է, մի քիչ շատ է մարտելնում ընդեղ, բայց այդ ընդեղ կարաս, մեկ էլ դա շատ ընդունված է ռուսական բաղնիքներում։ Ես տեղ չէ, բայց Մոսկվայում շատ եմ փորձել, երբ որ 100 քանի աստիճանանոց
բաղնիքից դուրս ես գալի ու գցվում 3 աստիճան ջրի մեջ, եթե սիրտը չի կանգնում, լավ վերականգնվում ես։ Հա, նույն սաունաների մասով էլ ուզում եմ ասել, որ ես դες մի քիչ թերահավատորեն էի մոտենում արդյունավետությանը, բայց երբ որ ձմռանը մենք այն որ ստիպված պարապմունքները սենց սեղմում էինք ու անում էինք 2 ժամ սպինինգ էինք անում սպորտզալում, հետո վազում էինք, հետո լողում էինք, այսինքն սենց մի հատ մեծ 3 ժամանոց պարապմունք էր լինում, հետո անպայման գնում էինք սաունա, ոչ մի անգամ չեմ բռնվել, գոնե դասական բռնվելը, դա միանշանակ չկա ու լողի մասով էլ օրինակ հենց այսօր ես Հեծանիվի չգնացի, վազքի չգնացի, գնացի լողալու, տենց շատ հաճելի ու անցավ հոգնածությունը, տենց լողը իսկապես էֆեկտիվ է։ Հիմա կուզեմ խոսել մի քիչ էլ սնունդով, ոնց ենք էլի նպաստում մեր recovery-ին առաջ բրթում, որոնք են ապրանքատեսակները, սննդատեսակները, որ դուք եք օգտագործում որպես տենց recovery booster եւ նաեւ եթե ինչ-որ տենց, չասեմ դեղ, հա, ինչ-որ տենց քիմիական հավելումներ կան, դրանց մասին եթե ինչ-որ օրինակ կրեատինի մասին մենք խոսացինք անցած անգամ կրեատինը տենց նպաստում է որ վերականգնումը ավելի արագ անցնի այդ ձեր փորձից ինչ եք ուտում recovery-ի համար եւ ինչ եք ընդունում եթե ընդունում եք Սկսեմ Այո ամենակարևոր recovery-ն որ մենք բոլորս ենք շատ սիրում ցավոք հիմա իրավիճակը շատ թույլ չի տալիս, բայց սրա մասին էլի ենք խոսել։ Անմիջապես պարապմունքից, ծանր պարապմունքից հետո կես ժամվա ընթացքում, որը ածխաջրային պատուհան էր կոչվում, մենք գնում ենք որևէ տեղ եւ ուտում ենք մեր սիրելի քաղցր բաները, որոնք որ այլ հավասար պայմաններում մեզ այդքան էլ շատ թույլ չենք տալիս անել։ Այսինքն այդ հատկապես ինտենսիվ մարզումից հետո առաջի կես ժամվա ընթացքում մարզումից անմիջապես հետո մենք բարդ ածխաջրեր ենք ընդունում, այսինքն ածխաջրային պարունակներ, լրացնում ենք ածխաջրային Այդ խնդիրը օրինակ ես ունեցել եմ, երբ որ չեմ վերականգնում այդ շաքարը, ծանր գլխացավ էր առաջանում, հատկապես այն առաջին սկզբի ժամանակներում, երբ որ նոր սկսել էի մարզվել ու ծանր, բայց մենք բարեբախտաբար ունենք շատ խելացի եւ հոգատար ուսուցիչ, Վահագն մեզ բոլորիս Որդում էր ճիշտ, վերիներում էր այդ նույն խնդիրը, պաղպաղակ, որդում էր դեպի պաղպաղակի տարածք, չէ։ Ծովագուրյան տիրամիսուն հայտ։ Այո, մենք բոլորս հայտնաբերել ենք կոկա-կոլան, հա, որտեղ ես չէի խմում, բայց հիմա որ տեսնում եմ դուք խմում եք, երբեմն ես էլ, որտեղ այդ պահին իրոք օգնում է ու նույն այդ գլխացավը ինձ տարածված բան է, ես էլ օրինակ միգրեն ունեմ եւ long run-երից հետո համարյա տենց 90%-ով ինքը սկսվում էր, միջև չսկսեցինք այրան արագ լցնել ուտելիքով եւ մի հատ էլ բոնուս դրա, եթե այդ կես ժամը իսկականից դու տենց լավ լիքը տենց քաղցր բան կերար, հետո այդ օրը էլ չես ուտելու, բայց եթե տենց մի թեթև կերար կամ չկերար, հետո այդ սաղորը ուտելու ես եւ կալորիաների սոված ես, սովի զգացողություն ես ունենալ։ Այո։ Ես մի բան էլ ասեմ ու հերթը տամ, քանի որ մենք ինտենսիվ մարզումների ժամանակ նաև մեր իմունիտետը, մենք լավ իմունային համակարգ ունենք մենք գերամարտիկներս, բայց շատ ինտենսիվ մարզումների ժամանակ նաև իմունիտետին վնասում ենք։ Դրա համար ես օրինակ ինտենսիվ մարզումներից հետո պարտադիր C վիտամին եմ նաև ընդունում, որպեսզի հետ վերադարձնեմ։ Okay, Մերուշ ջան, դու ինչ ես Once has պայքարում recovery-ի համար։ Ես մի քիչ վաղ ինձ ասում եմ դու դեղերի հետ շատ սեր ունես, անգամ ես մի քանի ամիս է որ մի քիչ Այդ ինքը հələ մերսումների պատմությունը չգիտեր, դրա համար էր տենց ասում։ Միս չեմ օգտագործում, դրա համար ես հիմնական մարզումներից հետո պրոթեին շեյքեր էի խմում, երբ որ կարող եմ հասցնեմ եւ դա բանան, կաթ եւ պրոթեինի բանը, մինչեւ հիմա քրատեին չեմ օգտագործել, բայց մի ընթաց կար ես ու Սատիկը BCAA-ինք, օգտագործում դա ասում են, հա, մենք ասում ենք BCCA, տենց ենք ասում, չգիտեմ։ BCAA, այո, բայց ես օրինակ մի քիչ այլ խնդիր ունեմ, քան թե Սատիկ, որը Սատիկ որ ծանր պարապում ինքը համարյա
թափանցիկ էր դառնում, բայց ես որ շատ ծանր եմ պարապում, ասենք 100-ից դառնում 90 կիլո, էլի տեղից շատ բան չի բանանում եւ իրոք վիտամին C-ն դա շատ է բանանում խրախուսում, հատկապես բարձր դոզեջը 900 միլիգրամ, 1000 միլիգրամ եւ ձկան յուղն էլ է բավականին մկանների համար բանանում այդ թաբլետները ես երբ որ 10 կիլոմետրից ավել այտենց վազում եմ կամ այդ օրը երբ որ ծանր հեծան մեկշում միշտ օգտագործում եմ, բայց էլի եմ ասում, մեր սիրելի ուսուցիչի Վահագի միշտ ասում է 4-րդ զաձևը դա կներն է, դա ոչ մեկը չի կարող փոխարինի այդ հանգստին, եթե ասենք սնունդը մի քիչ տնենք ենքում։ Սամվել։ Իմը մի քիչ ավելի պարզ է, ես եթե կարելոկի սեզոն է, որը մի 10-15 հատ կարելոկ եմ ուտում, եթե կարելոկի սեզոն չի 3 հատ սնիկերս։ Էտա։ Sense ամենասենս այն որ սպորտսմենները հիմա ու քանի որ պատուանում են օրվա ընթացքում։ Երկու հատ հենց հեծանիվից գալիս եմ, մի հատ էլ օրվա ընթացքում քնելուց առաջ։ Սամոն մի քիչ ուրիշ բան է, կարող է երկու բակալ պիվա խմի թթու վարունգով ու ասենք հաջորդ օր նորից կա մարզվի, էլի, ասենք ես չեմ կարողանում։ Գիտեմ ոնց է։ Գարեջուրը լավ է, քնելուց առաջ, որ լավ քնես։ Բայց սնիկերսը չգիտեմ, Հայաստանի սնիկերսից է թե չէ, մի քիչ ինչ-որ այտենց խառը սնիկերս է, մենակ խալաձելնիկում դրածն եմ կարում ուտեմ։ Դες եթե խալաձելնիկում դրած չի, ոնց ասեմ, եթե կարող իմ մոտ է իդեա ֆիքս, ոչ մի երկրորդ մարդ չի հաստատում դա, բայց իմ մոտ տպավորությունն է, որ այտեն սնիկերսը չի, էլի ոնց որ ուրիշ գործարանում արտադրած։ Բայց որ խալաձելնիկում դնում ես տանել է ալի։ Okay. Ես երկու հատ այսպես ռեցեպտ եմ առանձնացրել բաղադրատում սմուդիների, որ ուզում եմ տենց հնչեցնեմ, հետո եթե տենց ինչ-որ առաջարկներ փոփոխելու բան ունեք, նույնպես հնչեցրեք, սրանք էլի բաներ են, որ այդ recovery-ին կօգնեն։ Դե ամենատենց ոնց որ recovery այդ super food-երից, հա, մեկը համարվում է կաթը, որովհետև համ պրոտեինով է հարուստ, համ ուրիշ բաներով եւ օգնում է որ արագ մկանները սկսեն չցավալ։ Ուրեմն մանավանդ հիմա որ տենց հատապտուղները արդեն կան, խառնում եք մի հատ բանան, հատապտուղներ, մեր հայկական մածունն եք լցնում, մի քիչ կաթ եք լցնում, չիա այդ բաները, չիա սերմերը, ոնց էր դրա հայերեն ճիշտ տարբերակը, երես, ոչ ոմ չիա սերմերը, ինձ բոլոր մեկը տենց գիտեն, եւ ըստ ճաշակի կարակ մի գիթալ կակաո անեք, ինքը տես կալորիականություն բան չի փոխելու, այդ սա խփում եք, մի հատ sense հրաշալի բավական կալորիական, բայց եւ վերականգնող բան է գալիս, եւ մյուսը էլ ավելի sense սուպեր կալորիական է, բայց ոչ մի վատ բան դրանում չկա, որովհետեւ յուղերը ու պրոտեինները մեզ համար տենց ոնց որ շատ կարեւոր են, essential են, որպեսզի վերականգնվենք խուրման բանից հանում եք, պոպոկը մեջ կորիզը հանում եք, մի քանի հատ խուրմա եք գցում, peanut butter-ն եք գցում, իդեպ այս մեկը բան է, ոչ over lactose-ա չի խմում բան, կաթնամթերք, կարակ almond milk անեք, այդ նուշի կաթը, կարակ սովորական կաթ անեք, եթե խմում եք, լյոնը, մեր հայկական, ոնց են ասում, լյոնի սերմերը, ու մի քիչ դարչին, շատ քիչ, որովհետև դարչինը տենց բան ունի, որ իրան մի քիչ արեցիր, ամեն ինչ դառնում է դարչին։ Այդ էլ, որ տենց խփում եք իրար, դառնում է պրոտեինով եւ նաեւ յուղերով, տենց ոնց որ հարուստ բան, մի խոսքով տես բանանը, peanut butter-ը, կաթը մեր օգնականներն են։ Ինչ որ էլի տենց հատուկ բան սարքում եք։ Նարեկ ջան, ոնց որ թե երկաթե խոհանոցի վերածվեց այս զրույցը, հա։ Բայց անխուսափելի էր սա։ Լավ, եւ մյուսը բանը որ peanut butter-ի shake մինչև հիմա չեմ խմել ճիշտ ասած, ու սպեք կասկածելի էր, բայց մի հատ ռեցեպտ կարող եմ ասեմ, որ ինձ համար դա իսենց անմահական է, դա մեր հայկական լեշնա է, թե շատ քիչ վրան կարակսած, խուրմանը տենց կորիզը հանեք, ընկույզը դնեք մեջը ու փաթաթեք ու ինքը սենց հասցնում է երկինք եւ վերադարձնում է։ Ահա։ Եվ մի քիչ էլ կուզեի sense շատ հակիրճ active recovery մասին։ Օրինակ մենք ունենք այդ recovery run հասկացությունը, recovery ride-ը, մի քիչ խոսեցինք recovery swim-ի մասին, լողալու մասին։ Այդտեղ ոնց է պետք դոզիրովկան անել։ Ենթադրենք ես տենց վազում եմ long run-ը 6 pace-ով, տենց արագը 5 pace-ով։
ոնց պետքա իմ recovery run-ը դասավորեմ։ Ուրեմն առիթից օգտվելով որ այդ վազքից հետո recovery-ա պետք հիշեցնեմ որ անցած տարի այսօրը հենց հունիսի 22-ին մենք սկսեցինք մեր run around Sevan 212 կիլոմետր վազքի Սևիջով Սևանի run around Sevan մրցույթը դե պատկերացնում եք 4 հոգանոց խմբերով ամեն մեկս 53 կիլոմետր վազում ենք բկանային շատ լավ վնասվածքներ ենք ստանում բնականաբար հոգնում ենք ցավում է եւ այլն հա մասաժը մերսումը օգնում է քնելը շատ է օգնում երբ որ Սամվելն ասաց 27 ժամ քնելա երևի run around Sevan-ից հետո առաջին անգամ ա եղել որ ես 13 ժամ առանց արթնանալու քնել եմ տենց դեպքում բայց մենք այդ լուրջ մրցումներից հետո հաջորդ օրը օրինակ եթե շատ թեթև քայլ վազք անեք ավելի լավ է վերականգնվում մկանները քան թե ուղակի պարկած մնալը եւ կամ ամենալավ վերականգնումն ինձ համար օրինակ մի ժամ կամ մի ժամ 10 րոպե շատ թեթև հեծանիվ պտտելն է մկաններս շատ լավ վերականգնվում են թեթև հեծանիվ պտտելն զոնա առաջինում շատ թեթև բան չտալով ուժ չտալով ուղակի թեթև պտտելը մկանները շատ ավելի հեշտ է վերականգնում այլ կարծիքներ մեկը մի հատ էսենց ենթաթեմակցեմ եթե դրանից հասկանում եք կիսվեք կա այդ heart rate variability հասկացությունը երբ որ որոշ device-ներ նաև չափում են ձեր հանգստի սրտի տեմպը եւ այն ծանր պարապմունքների ու իրանք քեզ հուշում են ոնց տենց recover անեք արդյոք եթե փորձել եք համել դա տենց հուսով Ես ամեն առավոտ մրցումից առաջ heart rate variability-ին չափում եմ, ինքը ինձ ասում է, չէ, heart rate variability չափող ծրագրեր կան։ Դա շատ հակեր չէ, մարդկանց համար, որ առաջի անգամ են լսում։ Բայց ափսոս չի երևում, հա։ Կամ շատ դեբիլ գլխարկ են հակել, այդ մարդկանց համար տենց երկու բառով բացատրի այդ ինչա։ Մեր երկու զրույց առաջ բժիշկ Մերուժանը դրա մասին ասեց ու Վահագն էլ պատմեց այս application-ի մասին, ծրագրի մասին հավելվածի։ Միացնում եք 1 րոպե ժամանակով պահում եք մատը կամերայի առաջ, այստեղ սախցիկի առաջ, heart rate variability է չափում համակարգը եւ ձեզ ցույց է տալիս կախված նրանից թե ինչ մարզումներ եք նախորդ օրը արել, ինչ դուք մարզումների ցանկից եւ նախորդ օրվա ձեր կենցաղային ծարաբեռնվածությունից կախված ձեզ ցույց է տալիս թե այդ օրը դուք պատրաստ եք մարզման, պիտի մարզվեք, կարող եք մարզվել թե ոչ։ Բնականաբար եթե թվերը լավը չեն լինում, ես հաճախ անտեսում եմ այդ թվերը։ Ու մեկա գնում եմ մարզման, բայց դե ամեն դեպքում թվերին տեսնելը ճիշտ է։ Okay, շնորհակալություն։ Տղաներ, ինչ որ հավելելու բան ակտիվ ձեր վերականգնումի մասին։ Իմ դեպքում ասա։ Մեր ժանջատեց միկրոֆոնը Սամվել։ Հա, իմ դեպքում մենակ հեծանիվն եմ ես ճիշտ օգտագործում, քանի որ ի սկզբանե ես շատ հեծանիվով եմ ճիշտ չեսնի բանում, ես նույնիսկ վազքիս իմ պոտենցիալը հեծանիվով եմ փորձում ստեղծեմ, նենց որ հեծանիվը տենց որ ավելի պատկերավոր այդ էջմիածին քշելն է հիմնականում recovery-ին, որովհետև ինքը հարթ է ու նույնիսկ եթե շատ ջանքել գործադրես, շատ մեծ նագրուսք չի լինում ու հենց recovery-ի է վերածվում, հաճելի զրույցով, բանով գնում ենք առավոտը հասնում էջմիածնի կենտրոն, հետ ենք գալի Երևանի կենտրոն, տենց Բայց կարող ես այդ զոն մեկում մնալ օրինակ, որ ես sense քշում եմ մեկը կողքով անցալ։ Դե այդ կողքով անցնելը տենց մի պահ է ստացվում։ Հիմնականում երբ որ տենց չգիտեմ power-ի լեզվով ասենք, հա, ինչ որ 80-70 հենց այդ զոն մեկն է, էլի, երբ որ սիրտը տենց չգիտեմ ինչա 90, 100, 110 այդ ռայոնում ալնում, երևի այդ հանգիստն է, էլի, ասենք։ Այդ է իմ active recovery-ին մենակ։ Ներուր Ես ճիշտ ասած active recovery-ից մեկ ուրիշ բան հասկացամ, կարծում եմ այդ physical active recovery-ին բանն ես, որը մասաժի տեղերի շարունակությունն էր, բայց հետո հասկացամ դրի ուրիշ տեղ գնաց, այնի երևի մի անգամ էլ դրա մասին խոսանք, որտեղ էդ էլ է ինչ-որ ազդեցություն ունենում,
եւ էլի physically եւ mentally, որը որ բավականի, ուզեմ ասեմ, մարդուն ակտիվացնում այս սպորտաձևը, բայց ինձ համար երկու բան է, քանի որ ես Բաղրամյանի վրա եմ ապրում, mostly իմ recovery-ներս երկար distance քայլելն է դեպի կենտրոն եւ կենտրոնից վերադառնալը շատ եմ անում դա, որ շատ է օգնում լրիվ մկաներս բացում քայլելու ընթացքում կարողանում եմ մտածեմ եւ երկրորդը Սամվելի ասած հեծոնը այդ հանգիստ դիստենսորը շատ հաճելի բան է, որ դու հեծոն քշում ես հեծանիվը քշում ես շատ հանգիստ եւ այդ քո recovery pace-ն մի հատ ուրիշ հաճույք է, այլ հաճույք է։ Դե ինչ անցնենք հարցերին, որ մենք ստանում ենք, ուստեղ դաժան է շատ լինելու, հատկապես մեր ուժի համար, որտեվ Ակինեն հարցնում է բավ այդ Սիրանը։ Ես ընտրում եմ իրան դեռ չգիտեմ։ Եվ նաև կարելի է ձեզ հետ ծանոթանալ միշտ երկրպագել է ձեր սպորտ արվեստը, ըստ երևույթի։ Մի հարց, որը տենց առանցքային է, Էվան է հարցնում, բայց ձեր տան անդամները չեն բողոքում, որ այդքան շատ ժամանակ եք ձեր վրա ծախսում, որովհետև այո, այս ամեն ինչի մեջ sense որոշակի նարցիսիզմի տար կա, այն որ ես զգում եմ, էլի sense ես կգամ, sense շուտ կպատմեմ, բա sense արեցինք բան, sense ինը sense տարօրինակ նայում է, էլի, հա, հասկացանք բան։ Արդյոք կարողանում եք այդ recovery ընթացքում նաև շփվել էլի տնեցիների հետ, ինչի sense կարևոր է։ Ես 3 բան ասեմ դրա հետ կապված, ճիշտ ասած իմ տղերքս շատ բաց են, հատկապես փոքրը շատ ակնհայտ արտահայտում, այն որ ես սկսում եմ չմարզվել, իմ հոգեվիճակից վրա ազդում է, որ տղես կարող է գասի, պապ չես գնում հեծո քշելու, ինքը անուղղակի ասում է, որ մի քիչ բաները հանգստացի։ Հաջորդ բանը, որ այդ տաք ջուր սառը ջուրի բաղնիկն էի ասում, երբ որ տաք ջուր սառը ջուրով դու տենց recovery ես անում, ես տենց ձեներ եմ անում, տենց բան եմ անում, ու ասենք տղերքս միշտ ասում են, պապ, էս այդ լողանալու օրն է, թե այդ լողանալու օր, ես մենտիշ ձեներ ա դու անում ես, արի բացատրել տաք ջուրից հետո սառը ջուր ես անում, եւ վերջինը, որ ուզում եի ասեի, դե երբ որ մարզումները շատ շուտ են, ասենք առավոտը ժամ, երբ որ ես կարող մութ լինի, փոքր տղես միշտ արտանում էր պապ դեռ գիշերա որտեղ ես էթում գիշերա գնա քնի թող լույսը բացվի նոր կեթաս ու դրանք են դրվագներն են որ դե իհարկե մի քիչ ազդում բայց ինձ թվում է իր պոզիտիվ կողմը շատ ավելի շատ է քան թե այդ քիչ ժամը որ դու այդ առավոտը շուտ հասցնում ես մարզվել այդքանը Ինձ օրինակ Վահագը պատմում էր, որ դե կա այդ TSS, հա, յունիտները, որ ստրեսն են չափում, գոյություն ունի նաև SSU, շատ կարևոր մի յունիտ, որը կոչվում է Spousal Support Unit, այսինքն յունիտները, որ հավաքում ես կնոջդ ամուսնուդ օգնում ես ինչ-որ գործերում, ասես ժամանակ ես հասկացնում բան, որ այդ բոնուսները հետո կարաս ծախսես մի հատ երկար սևան գնալու վրա, ինչ տենց շատ կարևոր է, բայց շեղվում ենք թեմայից լավ, եթե ինչ-որ ավելելու բան եք այս մասով տնեցիներ դուք կապ, չէ։ Օրինակ Սամվելը այն օրը տեսա ընտանեկան մեծ ռայդեր արել, այդ դրա մասին մի երկու բառով։ Դե տենց կազմակերպ ինչ արել էի ցույց եմ տվել հանրությանը, չէ, իրականում տենց երեխաները այդ բոլորով թեծանիվ էի քշում։ Ես իրականում տենց շատ շփվող չեմ տնեցիների հետ ու տենց նույնիսկ ինձ կծելու միջոցով ինձ ասում են դե գնա քշի մեկա նեցել որ տունն ես ինչ տիպա տենց էլի այսինքն իմ տունը ելնելուց շատ մեծ օգուտ չի լինում տանը ապրող անդամներին так что շատ չեն տխրում գնում եմ քշելու մանավանդ մեր ուժի ասած որ այ որ չեմ քշում վնասը ավելի շատ ալնում որովհետև տրամս ինչի շատ ավելի արտադրողականություն ցածր է նույնիսկ եղել է որ հրանա ասելա գիշերը ժամը 2-ին ինչ որ զբաղված եկել եմ ասել եմ այդ չզում գնաս մի ժամ վազես գաս տիպը տենց էլի գիշերը 2-ին բայց օգտվել եմ այդ խորհրդից գնացել վազել եկել եմ ավելի շատ եմ դզվել եմ էլի մի անգամից այսինքն չէ իմ կարծիքով չկա տնեցիների համ մեծ ընտանիքի կողմից կա այդ պատժերշկեն համ են տանը ապրող ընտանիքի կողմից էլի Սատ, բայց ձերոն գիտեն որ դու տրիատլետ ես Մերոնք
արդեն սկսել են կասկածել, որովհետև ինչ որ հեծանիրներ եմ տանում վերում, բայց ուզում եի ասել, որ հա, պարբերաբար եւ ընկերները, եւ ընտանիքի անդամները, այն ընկերները, որոնք որ սպորտով չեն զբաղվում, այսինքն մեր ակումբակից ընկերները չեն, իրենք շատ հաճախ սկսում են լիարժեք ջղայնանալ եւ չհասկանալ մենք ինչով ենք զբաղվում, բայց իմ համար լավագույն պահը նա է, երբ որ մեր ասենց մենք մարզվում ենք, մեր տեղական տնական մրցումներն ենք անում կամ գնում ենք ինչ որ տեղերում ենք, չէ, մրցումներ անում, այդ մրցման օրը եւ մրցումից հետո, այսինքն երբ որ դու եկել հասել ես այդ տանջալից օրերից հետո գալիս ես մի հատ այդ երջանիկ դեմքի արտահայտությունը տեսնում են, հետո առաջիկա մի երևի 6 ամիսը էլ ոչ մեկը տենց խստագույնս չի դատապարտում քեզ հավերժ մարզվելու համար, հետո բայց իհարկե նորից հետ են վերադառնում դրան, բայց ամեն դեպքում ամենակարևորը այդ լիարժեք երջանկության զգացողությունը հետդ կիսում են։ Իսկ հիմա գիտեք տնեցները ինչ են մտածում, winter is coming, հեսա մեկ կա վերջանալու է այս սաղ տանն ես լրվելու, բան 4 ժամ մեծանիվ ես պտտելու։ Հարց ինձ sombrero-ն օգնում է վերականգնվելուն։ Մերսի, վերջապես, ինչ որ մեկը այդ հարցը տվեց։ Այո, sombrero-ն դա ուղիղ նայեք կապա, այս կոնը ինքը տիեզերքի հետ է կապվում ու տիեզերքից էներգիան գալիս է, ու սենց ինձ թույլատնում է, բայց իրականում գլուխը սկսեց ցավել սրանից, այսքան երկար երբեք չի ակի, ինքը ծանր է։ Վերադառնանք թեմային, հա, չենք շատ ինչ-որ շեղվեցինք հարց Սոնայից, աղերի խառնուրդ հաբեր օգտագործում եք արդյոք վերականգնման համար։ Ես աղերի հաբեր օգտագործում եմ ոչ թե վերականգնման, իսկ նա վերջի երկու մրցմանն եմ օգտագործել, տենց մի 10 հատ գցում եմ ջեբս, հենց ընթացքում եմ օգտագործում, հենց տենց աղերի հաբեր էլ կա էլի, այսինքն վերջի Դուբայի Half Ironman-ին էլ full-ին էլ տենց մի 10 հատ կերա, բայց վերականգնվելու չէ, ուղղակի ասում եմ որոշակի մակարդակի աղ կերակրի աղ օգտագործել սննդի մեջ, Օրինակ աղեր մենք ստանում ենք այդ իզոտոնիկների մեջ, իրանց մեջ բավականաչափ աղերը կան, բայց Դուբայի որ ասեցի, իմ այդ դեպքը պատահեց, երբ որ հեծանիվից իջա ու սկսեցի վազել, մկաններս տես մի կիլոմետր հետո շատ ուժեղ կծկվեցին, այն կարգի, որ պպզել էի, չէի կարում կանգնել անգամ քայլելու մասին, ու մի հատ վազորդ մոտեցավ, այդ երկու հատ հապ տվեց այդ աղերով, իրանց բաները այդտենց խմեցին, միանգամից բացվեցին, էլի ոտքերս Նեզ որ աղերը էլի տենց օգտակար են, քանի որ մենք շատ ենք քրտնում, քրտինքի հետ բոլոր աղերը դուրս են գալիս, այսինքն իրանց պետք է ինչ-որ ձև լցնել։ Ու եթե իրանք պակասել են, այդ մկան բռնվելը դա շատ տենց ռեալ տարբերակ է, մանավանդ եթե լողի վախտ է լինում, շատ պետք է դրան չթողնենք հասնի, հա։ Ես անձամբ շատ աղեր չեմ սիրում եւ ընդհանրապես կերակուրներ չեմ օգտագործում իզոթոնիկներում եթե կա տենց բանվալ տաբլետ չեմ օգտագործում բայց այ մկան բռնվելու վերաբերյալ Վահագը մի հատ տես տրեյնինգի ձև ունի տանում է մի հատ շատ լավ հեծոակշացնում հետո գասա մի հատ brick run on լավ վազացնում է ու այդ ասում է գնացինք բասեին լոալ այսինքն տենց հակառակ է բերում ու Ես չգիտեի դրա մասին ու ես հիշում եմ ամենը ասես բոյուկներով մտել էին լողանին ես առանց ոչ մի բան ասես մտա ու սկսեցի լողանալ ու ոտքերս ասես լրիվ փետացան ու դու ասես քեզ հազիվ բասեինից հանում ես ու ասես կողքը մենակ ու ինքս ես խորամանկ ջուրի մեջ ծիծաղում էր որ տեսեք իմացեք մկան բռնվել է ինչա ու ինչպես է լինում եւ այդ տրեյնինգը կա ու մերթ անում են որպեսզի մկանից բռնվելուն սովորես։ Սադ Աղերի մասին թե մկան բռնվելու մասին։ Որ ուզում ես։ Ես խելոք մկանը բռնվելուն դեմ գնալով բույոկով էի լողում այդ պարապմունքի ժամանակ։ Անկեղծ մերուժն էլ որ մտավ բասեին ու սկսեց այդ լողավազանում առանց բույոկի լողալ, ասենց զարմացած ես ու Անին նայեցինք ու մերուժին ասինք մերուժ դու համոզված ես որ տենց է պետք անել։ Մերուժը շատ խրոխտ որոշեց փորձարկել։ Ես Ստեփանը որ դες ասեցի տատս ասում էր եթե լողի վաղ մկան բռնում է պետք է ծակես ինչ որ բան բուլավկա վասեղով դες լավ ին վրա խնդացիք
կամ տատուս վրա, չգիտեմ, ինչ ավելի դատապարտելի է, բայց հետո նայեցի ես տես բան, դա տես շատ old school մեթոդ է համարվում, որ առաջ այո լողորդները, որ հանգարց կծկվել են, տես մի հատ պլավկի վրա պայել են բուլավկա, ու ծակել են մի հատ իրենց, մի անգամից թողել է։ Մի քիչ ավելի մոդեռն մեթոդներ էլ կան, մենք տատիկների վրա երբեք չենք ծիծաղում, քո վրա մեկ կարող է մեզ թույլ տանք, բայց այդքան հաճախ չէ։ Բայց բան մեթոդներ էլ կան, էլի, որ թաթը, ոտքի թաթը դեպի առաջ ես բերում, այդ մկանի բռնվածությունը փորձում անցնել։ Ուղղակի պիտի կարողանաս գոնե մի անգամ պիտի բռնված լինի, փորձարկած լինես, էլի, որովհետև երբ որ հատկապես բաց ջրում կարող է պանիկայի ենթարկվես եւ արդյունքը վատ է։ Հարց Մերուժ դուք բուսակեր եք, ձեր հետևի կանաչը ամեն լայվից հետո գնալով քչանում է։ Ես ուզում եմ սա բերեմ, որ մի քիչ խոսաս ոնց որ բուսակերությունը այս ամբողջ թեմայի մեջ Ես իշխնացած մի քանի ամիս ընդամենը տենց փորձեր եմ անում դա անեմ, բայց մեր թիմում կան, ասենք Վագը Հայրապետյան տարիներվա vegetarian-ը եւ էլի մարդիկ կան։ Անկեղծ ասած մի քիչ դա տենց բացանա, որովհետեւ այն կան ընդունված ասելը կամ բան, որ դու այդ recovery ասած պրոտեինները ստանում ես մսերից, բայց այս վերջերս մի հատ Netflix-ը տենց հետաքրքիր հաղորդում էր հանել, որ մեզանից շատերին տենց մտափոխեց, որ չէ, դա այդքան էլ տենց չի, այլ դու այլ ըմբեղենից եւ լոբազգիներից կարող ես շատ լավ ստանաս այդ պրոտեինը, համենայն դեպս ես փորձում եմ դա անել, բայց մի ամիս է երևի տենց շատ խիստ չեմ մարզվում, բայց ինձ թվում է լինում է, այսինքն դա այդքան չի խանգարում, ինչքան որ փորձես դու քեզ բերես համոզես, որ դա այդքան էլ տենց չի, այսինքն միանշանակ բույսեր եւ բաներ կերակրատեսակներ կան, որ լրացնում են դա, ինչ վերաբերվում է հետևից բույսեր, հա մեկ տենց փրթում եմ, ուտում եմ, ինչ անեմ։ Okay. Ստեղ քանի լուրջ հարցեր չկան, ես ստիպված անցնում եմ հարցերի անլուրջ զինանոցին։ Սամվել դուք Red Light District-ում եք աշխատում։ Ոչ, ես հիմնականում տաքսի եմ վարում, ու եթե էլի ազատ ժամանակ ալնում, սաունայում քիսաչի եմ աշխատում, եթե Քիսաչի, պատասխանը կգոհացնի։ Դասական հին արվեստակ կորած, մեր պապերի կողմից սիրած հարգված, ես փորձում եմ վերականգնել այդ ավանդույթը։ Օրինակ այդ սաունաներն մենք ունենք այդպես հետաքրքիր ինչ-որ մոտեցումներ, օրինակ այդ խոշոր աղ քսելը կամ սուպեր մի հատ տարբերակ եմ ասում, մի հատ խոշոր աղը քսեցիք, մտակ սաունա քրտնեցիք, տենց ինքն անհետացավ, հետո մեղր եք քսում ու մի հատ էլ եք մտնում։ Այդ մեղրը անհետանում է ուղղակի, սենց կարիք չկա անգամ իրան հետո վրից լվալ, որտեղ որ դուրս է գալիս մեղրը անհետացել է, իսկ ձեր մաշկը վերածվել է 3 ամսականի մաշկի, ինչ որ այսպես մի հատ հրաշք է տեղ ունենում, recovery-ի հետ ոչ մի կապ չունի, բայց հաճելի է։ Ինձ ավելի հոգեհարազատ է, եթե Թիֆլիզում մեր հետ վազել ես 10 կիլոմետր կամ 21 կիլոմետր մրցումը, դրանից հետո մեր մոտ ավանդույթ է մենք գնում ենք այնտեղի այդ մենք որ կեղտոտ հոտ է գալի այդ բաղնիկները, ու այնտեղ կա մի տենց հանրահայտ քիսանող լեգենդար Տոֆիկը, ինձ Տոֆիկի դպրոցն է ավելի շատ հոգեհարազատ։ Տոֆիկյան դպրոցի մոտեցումն է։ Շատ լավ։ Նարեկը հարցնում է Մերուժին այդ Netflix-ի հաղորդման անունը կասեք։ Պիտի ես հիմա չեմ հիշում։ Ինչ բոլորս նայել ենք։ Ինքը տես շատ հայտնի է։ Կնայենք, հետո ավելացնենք։ Game changer, թե game changers, հա? Game changers, game changers։ Շատ լավ հաղորդում է։ Եվ Մարգարիտան էլ հարցնում է համատեղում է աշխատանք, ընտանիք եւ երամարտ, մի փոքր սրա մասին խոսեցինք, բայց մեկը մյուսին խանգարում է թե փող լրացնում։ Կան ձեր մեջ մարդիկ, ում մոտ դա փող լրացնում է։ Բացարձակ փող լրացնում է։ Առանց երամարտի, քանի որ երամարտում սպորտաձևերը շատ են,
եւ դու պիտի կարողանաս ժամանակային ուժի ճիշտ բաշխում կատարես, պիտի կարողանաս եւ 3 սպորտաձևերով մարզվես։ Իհարկե Սամվելը պնդում է, որ ինքը չի սիրում վազել, չի վազում եւ մենակ հեծանի վակշում, հետո այդպես տեսություն էլ կա, բայց ամեն դեպքում 3 սպորտներ պիտի անես, որ հետո կարողանաս մրցմանը մասնակցել։ Այսինքն պիտի կարողանաս եւ ժամանակդ եւ ուժերդ ճիշտ բաշխել, դրա հետ զուգահեռ պիտի կարողանաս ճիշտ քնել, այսինքն ժամանակը ուժային վարժություններ անել, ձգումներ անել, սթրեչինգի մասին էլ խոսեցինք։ Այսինքն շատ կոմպլեքս կառուցվածք ունի մեր սպորտաձևը ու իսկ կյանքն էլ կոմպլեքս կառուցվածք ունի։ Փորձում ենք այն տեսությունը, որ կարողանում ենք կիրառել եռամարտի մարզումներին, փորձում ենք նաև կիրառել կյանքում, ինձ ամեն դեպքում օգնում է։ Վերջ, կարծես թե հարցերն էլ սպառվեցին, շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորիդ, այսպես ասած իմաստությունները տարբեր իրար հետ մեկտեղ ենք եւ փորձենք բոլորս կիրառել, ինչպես նաեւ եթե ինչ-որ մեկը նայում էր, որ ուրիշ մարզաձևով է զբաղվում, ինձ թվում է ամեն ինչը նույնությամբ կիրառելի է ցանկացած սպորտում։ Շնորհակալություն, շարունակեք վերականգնվել ու կարևորը ինձ թվում է այստեղ հասկանալ, որ վերականգնումը ոչ թե մեզ տենց ինչ-որ շեղում է այդ ճանապարհից, այլ հակառակը տենց մի քիչ էլ արագացնում է, բրդում է ճիշտ ուղղությամբ, որպեսզի կարողանանք ամեն այդ հաջորդ շաբաթին էլ ավելի լավ արդյունքներ ցույց տալ։ Եթե ինչ-որ բան ունեք, տենց ամփոփիչ ասելու, խնդրեմ, հիմա ժամանակն է։ Չունեն։ Մարզվեք, վերականգնվեք, այդքան բան։ Ու շարունակեք դիտել մեր հետաքրքիր հաղորդումները։ Okay, դե մենք կհանդիպենք արդեն հաջորդ երկշաբթի, Մամիկոնը կլինի այդ անգամ, հետաքրքիր նոր կարևոր թեմա ունենք արդեն մտածած, այնպես որ հետևեք, այս ամենը նաև բոլոր նախորդ թողարկումները եթե բաց եք թողել, իրանք կան Try Club-ի YouTube անալիքում, ինչպես նաև Try Club-ի պաշտոնական խմբում եւ էջում կարող եք բոլորը գտնել ու ինչը որ բաց եք թողել, որ թեման որ հետաքրքիր է, պարտադիր չի բոլորը նայել, կարող եք նաև բոլորը նայել։ Այսքանը, լավ եղեք։